Ոչ միայն գիտակցում է, այլ նաև տրվել է կոնկրետ հանձնարություն մեր ստորաբաժանումներին, որպեսզի իրենք ավելի լուրջ ձևով մոտենան ֆիզիկական պատրաստականության և առհասարակ ծառայության կազմակերպման աշխատանքներին, նկատի ունենալով, որ այս դեպքը մասնավորապես ենթադրում եմ ինչ որ չափով մեր ծառայողների կողմից այդ հանցագործություն կատարող անձանց հնարավորությունների թերագնահատելու հետևանքով է եղել, և նախաքննության մասով ենթադրում եմ ձեզ ավելի հստակ և ավելի բազմակողմանի պատասխաններ կտան նախաքննական մարմինները կամ դատախազությունը, բայց մենք անելիք տեսնում ենք, և մեր ոստիկանները պետք է լինեն բնականաբար ավելի լավ պատրաստված, այդ թվում բոլոր հնարավոր կանխատեսումները կատարելով։ Պարոն Սարգսյան, հանճարեղ են դժգոհում, որ կամ ասում տեղեկություններ, որ ոստիկանները խուսափում են այդպես անդիր գնալ հանցագործություններ բացահայտել, որովհետև մեկի թևը բոլորում է, մեկին կամ ինչ-որ հարկադրված ուշքի առանց հանցագործապահ չմականչիք են դիմադրումը, հետո հանցագործը իր ոստիկանության դիմաց է բողոքելու, ոստիկանները սկսում դատական քաշքուկների մեջ ունենալ, հիմա արդեն ոնց որ տրամադրված չեն այլևս, ասում են շահի փորձանքից ձեռը ինչ ուզում են թողան։ Տեսեք, ձեր ասածի մեջ ճշմարտություն կա, բնականաբար բոլորը, այդ թվում ոստիկանները, չեն ցանկանում ընկնել ինչ-որ քաշքշուկների մեջ, բայց ես ինչպես ներսում հնչեցրեցի, եթե մեր ոստիկանները ունենան բավարար գիտելիքներ իրենց կողմից օրենքով նախատեսված իրենց լիազորություններն իրականացնելու ընթացքում, իրենց ունեցած գործիքները կիրառելու համար, այսինքն ֆիզիկական ուժի գործադրում, հրազենի կիրառում, հրազենի օգտագործում, այսինքն չունեն, պարոն Սարգսյան, տեսեք, ունեն, բայց որոշակի առումով այստեղ անելիքներ կան ոստիկանության ծառայողների կրթական և առհասարակ պրակտիկ այսպիսի իրավիճակներում ճիշտ կողնորոշվելու հարցում, որովհետև արձագանքը լինում է միանգամից այսպես շատ կտրուկ, քննադատություն միայն ոստիկանության ծառայողներին, ընդ որում շատ հաճախ, երբ որ լրատվամիջոցները իրենց ցանկացած ձևով են ներկայացնում, այդ ոստիկանության ծառայողները մարդ են իրենք էլ, ընկճվում են և տեսնում են, որ իրենք դառնում են հանրության այսպես ուշադրության կենտրոնում հայտնված մեկը, և հետո ապացուցվում է իրենց անմեղ լինելը, բայց մինչև ապացուցվում է իրենք սկսած բակից, խանութից, բոլոր տեղերում դառնում են այսպես աստղի պես մի բան, լուծումը տեսնում ենք բացառապես ինտելեկտուալ, ես կրկնում եմ ու անընդհատ կկրկնեմ, գրագետ ոստիկանություն ունենալու մեջ, ով վստակ կլինի իր գործողությունների կատարման ընթացքում։ Դե հասարակությունը պետք է, ես մի քիչ կոպիտ կհնչի, որ ասեմ ոստիկանների հետ հավասարապես ինքներ կրթվի, բայց լավ կլինի հասարակությունը առջևից գնա, մենք հասնենք իրեն։ Կներեք ասեմ ինչի, ներողություն, որովհետև հասարակությունն էլ պետք է լինի իրավահարկ, հասարակությունն էլ ունի պարտականություններ, որը շատ դեպքերում հենց քաղաքացին չի կատարում ու արդյունքում մենք ունենում ենք տհաճ իրավիճակներ։ Պարոն Սարգսյան, ինչ է կարծում Հովան ինչ է փոխվել, դեռ փոխվելու է, բնականաբար մոտեցումներ շատ հարցերում կարող են փոխվել ու դա շատ օրինաչափ է։ Ես չեմ գնահատական տվողը լինելու, բնականաբար այդ համակարգի վիճակի մասին, լավանալու ու չլավանալու մասին կարող եք հետաքրքրվել մեր ոստիկանության ծառայողներից, նաև ինքներդ որպես քաղաքացիներ, բայց ոչ թե որ պարոն Օսիպյանից հետո, այլ առհասարակ յուրաքանչյուր ղեկավար ձգտում է, որ իր ղեկավարած կառույցը մի քայլ առաջ լինի։ Ես ձգտում եմ մի քանի քայլ առաջ։ Իսկ ինչու՞ էր թերացել պարոն Օսիպյանը, ինչու՞ էր թերացել Վալերի Օսիպյանը, որ իրեն ազատեցին աշխատանքից։ Ինձ թվում է, այս ցանկ ժամանակը մենք այդ հարցին ես քանիցս պատասխանել եմ, ավելի լավ է դուք Եկեք նորից, եկեք այսպես անենք, պարոն Քոչարյանի դիմում ներկայացնելու հարցի վերաբերյալ, թե ես եմ իմ տեսակետը հնչեցրել, Նյուս ԵՄ կայքի լրագրողին, և թե
Եկեք ուրիշ հարցեր տվեք, հնչեցնենք։ Նաև, նաև։ Բնականաբար, եթե ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է, այստեղ դուք եկեք գնահատականները նայեք ընդհանուր տեղի ունեցած իրադարձությունների ենթատեքստում։ Եվ դրա մասին եւ առհասարակ գնահատականների մասին կան հստակ դրված, այսպես ավելի ճիշտ գնահատական կատարված վարչապետի մամուլի խոսնակի մակարդակով եւ վարչապետը բազմիցս նշել է, որ ոստիկանությունը պետք է դառնա քաղաքական մարմին։ Եվ հիմա ըստ էության ոստիկանապետը նման միջոց է, կարծում եմ, որ այո, ոստիկանություն չպետք է լինի քաղաքական։ Ոստիկանությունն էլ քննարկումների ժամանակ դեմ դիրքորոշումն է ներկայացրել կառավարությունը։ Ոստիկանապետը ըստ էության ցածել է վարչապետի նախարարի դիրքորոշումը։ Նույն կարծիքի ինչ վարչապետը։ Բնականաբար ես ունեմ այն դիրքորոշումը, որ դիրքորոշումը ունի այն ղեկավարը, ով ինձ նշանակել է։ Այդպես։ Ես իմ սեփական դիրքորոշում ունեմ, կներեք, լսեք, ժողովուրդ։ Ես իմ դիրքորոշում ունեմ, բայց մենք եկեք չմոռանանք, որ ես եւ առհասարակ ոստիկանությունը վարչապետին ենթակա մարմին է։ Այստեղ սեփական դիրքորոշումը կներեք, քաղաքական մարմնի մասին որևէ մեկը չի խոսում։ Տեսեք, չի քաղաքականացվում, եւ եթե կան որոշակի սրա մեջ քաղաքական կոմպոնենտներ, գիտեմ, գիտեմ, տեսեք, դուք պատրաստ եք, որ դրսից գահամակարդ ղեկավարի մեկը, օրինակ ով, ես, օրինակ դուք, չգիտեմ, բայց ես գիտեմ մարդիկ 25 տարեկան, որոնց պարագայում հնարավոր է, այո, ձեր չեմ տոնացել։ Կարող է 25 տարեկանը պատգամավոր լինել։ Ոստիկանություն կարող է։ Բնականաբար, տեսեք, ժողովուրդ, մի քիչ ընկալման խնդիր կա այստեղ։ Նայած թե ով է այդ 25 տարեկանը։ Կարծում եմ, եթե նման խնդիր ցակի, որ նշանակելու լինեն այդպիսի անձի, ինքը պետք է ունենա այդ անհրաժեշտ թե մասնագիտական, թե մարդկային, թե որակները։ Եթե տարիքային ցենզը հաշվի է առնվել պատգամավորին ներկայացվող, հիմա տեսեք, ոստիկանությունը ներողություն եմ խնդրում, եկեք դա ձեր գնահատականներն է, տեսեք, այսպես ասենք, ոստիկանությունում կան աշխատակիցներ, կամ առհասարակ տարբեր պետական կառույցներում կան աշխատակիցներ, ովքեր 35 տարեկան են, օրինակ, բայց իրենք զբաղեցնում են կրծեր խմբի պաշտոններ։ Բայց այդ տարիքային ցենզը ընտրված է նաև Հանրապետության նախագահի համար։ Հիմա մենք ասենք, գիտեք, 35 տարեկանը կարող է ու այդ տղան ասի, օրինակ, ես։ Դա քաղաքական պարտքն է։ Հիմա վարչապետը ինչ պետք է անվերապահ ընդունի, պարոն Սարգսյան։ Դուք ասում եք, ես այդ վարչապետը ես առաջնորդվում եմ օրենքով, իսկ այս հարցի հետ կապված։ Բնականաբար, եթե եղել են քննարկումներ, սա եթե այս հարցը Հնարավոր է եւ դեմ կարծիքներ լինել։ Ես որպես մասնավոր անձ ունեմ իմ կարծիքը, ես ոստիկանության անունից չեմ ձեր հարցերին պատասխանում։ Բայց հիմա տեսեք, ես ուզում եմ այսպես հասկանանք։ Մարդը պետք է լինի պրոֆեսիոնալ։ Դա լինես դու ոստիկանությունում, լրագրության ասպարեզում, բոլոր տեղերում պետք է մարդը լինի գիտակ, մասնագետ։ Տեսեք, համակարգում պրոֆեսիոնալ կադր։ Ո՞վ է ասում, որ մարդ չէր, մենք չենք ասում մարդ չէր։ Չէ, նոր մարդ չէր ասում։ Հա, Պրոֆեսիոնալ կադրեր, լավ իրավաբաներ։ Դուք դրա համար եմ ասում, մի այսպես մասնավոր դեպքով նայեք, մի բան ձեզ վստահեցնում եմ, որ եթե լինի, իմ կարծիքն է սա, եթե լինի անձ, ով որ կունենա այն որակները, որոնք որ անհրաժեշտ կլինեն այս թիմային աշխատանքը կատարելու համար,
ես ուրիշ կերպ չընկալվի, բայց հնարավոր է ոստիկանությունում ծառայող որևէ մեկը անհամեմատ ավելի վատ կառավարի, քան մի անձ, ով ոստիկանության գործունեությանը ծանոթ է միայն իրավական ակտերի մակարդակով։ Այսինքն ես նորմալ եմ դա համարում և եթե որոշվի այդպես է, բնականաբար դրա մեջ որևէ տրագեդիա ես չեմ տեսնում։ Հիմա ես 41 տարեկան եմ և ղեկավարում եմ 60 տարեկան մարդկանց։ Տարիքը ինչ կապ ունի։ Լավ, եկեք ուրիշ հարցեր ուզեմ։ Կրկնվում եք արդեն։ Պարոն Հովհանես Քոչարյանն արդեն դուրս է եկել և կարծում եմ այդ հարցին ես պատասխանել։ Քանի որ դուք այսպիսի հարցեր եք տալիս, ինչ ուզեք կարող եք ասել։ Լավ կադրի կորուստ համարվեք։ Ասում են։ Դե ըստ ձեզ զրուցել եմ, թե չեմ զրուցել։ Այլ հարց կտակ։ Ես բոլոր լավ մարդկանց և լավ մասնագետների կորուստը ափսոսում եմ։ Բոլոր լավ մարդկանց կլինի ինձ այլ հարց տակ։ Սա տեսեք, լավ, ներողություն, ներողություն, կլինի, նայք, տեսեք, տեսեք, շատ սկզբունքային ձեզ ասում եմ, տեսեք։ Ուրեմն ես համբերատար ձեր հարցը կլսեմ, բայց այդ հարցին արդեն պատասխանել եմ, ես նոր ներսում, ինչ անեմ, որ չստացակ, ինձ էլ թվում է ստացակ, ես ներսում բազմաթիվ հարցերի պատասխանեցի, ինձ թվում է պարոն Քոչարյանի մասին չպետք է դուք այդքան հարցնեք, հարցրեցիք, հիմա դուք պետք է ասեք։ Եթե ոստիկանությունը քննարկումների ժամանակ դեմ է արտահայտվել, հիմա եւ Հովհանես Քոչարյանին իր հայտնասկացությամբ ոստիկանությունը դա կառույց է, որում աշխատում են մարդիկ եւ ամեն մարդ ունի իր տեսակետը։ Եկեք այսպես անենք։ Պարոն Քոչարյանի թեման ցանկանում եմ իմ մասով համարեք փակված, որովհետև ինչքան էլ դուք հարց տաք, ես այլևս այդ հարցին չեմ պատասխանում։ Պարոն Սարգսյան, վարչապետի հետ հանդիպում ունեցել եք, քննարկում ունեցել եք ձեր հետագա պաշտոնավարման հետ կապված։ Իմ հետագա պաշտոնավարման հետ կապված հարցը ի սկզբանե վարչապետը կարծում եմ հնչեցրեց ինձ ներկայացնելուց, երբ որ ասեց կանդրադառնանք երկուստեք արդյունքներն արձանագրելուց հետո։ Իսկ ժամկետների մասին երկ կլինի դա։ Տեղյակ չեմ, տեղյակ չեմ։ Կանեք հնարավորը պաշտոնավարում շարունակելու համար, այսինքն ցանկություն ունեք պաշտոնում։ Ես կանեմ հնարավորը, որպիսի իմ ծառայողական պարտականությունները կատարեմ բարեխղճորեն և ավելի լավ։ Բնականաբար, եթե համաձայնել եմ և զբաղեցնում եմ, անկասկած կցանկանամ մնալ շարունակել պաշտոնավարել, բայց դա որոշողը ես չեմ, ես միայն բարձր պատասխանատվությամբ իմ պարտականությունները կատարողն եմ, ինչը որ անելու եմ։ Հիմա Կորտաշոջյանին է գտնվում։ Ինչի մասին։ Էլի նախագծ, հիմա որ նախագծից պատասխանեմ, գալու ենք նորից, ասենք պարոն Քոչարյանը։ Կներեք, էլի դա հիմա իմ կարծիքն եք ընկալում, թե ոստիկանության։ Եթե դուք տեսեք, այո, ուրախ եմ, բայց նայեք մի բան, մասնավոր կարծիքներ կարող են լինել բազմաթիվ, այդ թվում ինչպես դուք նշեցիք ազգային ժողովում, նույնիսկ ինչպես ասցիք, հա, մարդիկ կան պատգամավորներից, ովքեր նախկին ուժայնում են ծառայել և այդպես։ Ուրեմն բոլոր պարագաներում ըստ ինձ ամենակարևոր գործոնը դա մարդ գործոնն է, թե ով է այդ անձը, եկեք նշանակեք ոստիկանությունում ոստիկանապետ, ոստիկանության շարքերից մեկին, ով որ չի պատկերացնում ինչ է նշանակում կազմակերպել, համախմբել, ղեկավարել, գնահատել, և դուք կտեսնեք
ինքը արդյունավետ կաշխատի, թե մեկը, ով որ այս ամբողջի համատեքստում ավելի դրական ներդրում է, որ անհրաժեշտ է նախորդ որ 100 տարին Արամ Մանուկյանը ոստիկան է եղել մասնագիտությամբ, դե մի պատմության մի գնաթ, դուք այսօր գործող ոստիկանապետի լսեք, այո, դուք այսօր գործող ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատար եք եւ ինքներդ կարծես պաշտպանում եք ենթադրյալ ապագա 25-26 տարեկան ոչ ոստիկան ոստիկանապետի շահերը, հիմա դուք ձեզ ինչով ասում եք, ես չեմ սպասարկում այդ ենթադրյալ 25-26 տարեկան, մենք ամենափոքրի շեմն ենք վերցնում 25-ը 27-28 լավ 25-ը ամենափոքրն ենք վերցնում, կարող է լինել եւ 40 եւ 50 եւ այդպես շարունակ, չգիտեմ ինչքանով եմ լավ ոստիկանապետ թե ոչ, դա կգնահատի այն կառույցը, որտեղ ես աշխատում եմ եւ կգնահատեք նաեւ դուք այն երկրում, որտեղ ապրում եք եւ այդտեղ հասարակական կարգի ապահովումն իրականացնում է հենց այս ոստիկանությունը, իսկ իմ դիրքորոշումը շարունակում է մնալ հետեւյալը. Երբ որ մենք գործ ունենք մարդկային գործոնի հետ, նայեք, մի իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը ղեկավարել, ոստիկանությունը ղեկավարել են մարդիկ, ովքեր ոստիկաններ չեն եղել, կխնդրեմ դուք հարցում կատարեք, այդ ժամանակահատվածում ոստիկանությունն արդյունավետ աշխատել է թե ոչ, այդ ժամանակի շունչը պետք է դուք գնահատեք։ Ես իմ դեմ չեմ խոսում, դուք նշում եք որը, տեսեք, ես ուրիշ բան եմ ասում, այսինքն արդեն կա հստակ ներքին որոշում, որ պետք է դրսից լինի ղեկավարը, ոչ նման որոշում չկա, որովհետև ես ձեզ ասացի, որ ես ձեր ասացի տրամաբանությունն եմ ուզում փորձել հասկանալ եւ ձեզ պատասխանել։ Դուք լինի պրոֆեսիոնալ, դուք համարում եք, որ 25 տարեկանը ունի համապատասխան տարիների փորձ։ Տարիների փորձ չունի։ Կապ չունի տարիների փորձ։ Բայց պրոֆեսիոնալիզմի հիմքում որն է կներեք։ Ունի։ Պրոֆեսիոնալիզմը դա ըստ ինձ այսպես կոմպլեքս մի բան է, որի մեջ ներառված է ոչ միայն փորձը, այլև մարդկային հարաբերվելու փորձը, այլև գիտելիքը, մարդու հետ շփվելու եւ այդպես շարունակ։ Բայց հիմա որ նույն հարցը, որտեղ ես նույն պատասխանն եմ։ Պետք է ունենա, օրինակ Օսիպյանի դեպքում քննադատում են, որ նա օպերտ առաջության փորձ ունի։ Ձեր դեպքում էլ ասում են, քեսից դուրս է գոկել, եկել օպերտ առաջությունից որոշակի քննիների պատճառով, ինչ որ դեպք է եղել, չեմ կարող համաձայնել, հետո կարծեմ դու ձեր դուրս չի եկել այդ առաջությունը, հետո դուրս է եկել։ Այսինքն ասում են, որ ոստիկանապետը պետք է օպերատիվ ծառայության կորցնի։ Ուրեմն ես երբեք օպերատիվ ծառայությունից դուրս չեմ եկել, ինձ միշտ օպերատիվ ծառայությունը դուր է եկել եւ դուր է գալու, այդ թվում ծառայեմ թե ոչ, եւ առհասարակ ինձ ոստիկանության բոլոր ծառայություններն են դուրս գալի, դուր գալիս եւ այն ոստիկանները, ովքեր իրենց ծառայական պարտականությունները կատարում են բարեխղճորեն։ Ոստիկանապետի դեպքում պետք է օպերատիվ ծառայության փորձ ունենա ոստիկանը։ Ոստիկանապետի դեպքում ցանկալի է, որ ոստիկանապետը բոլոր ծառայությունների այն հիմնական բովանդակային խնդիրներին տիրապետի։ Բոլոր ծառայությունները։ Ամենք քննադատվում, որ ոստիկանությունում թավիշը շատ է, դուք ինչ եք կարծում, ընդհանրապես անհրաժեշտ է որպեսզի թավիշ լինի, թե դուք մտածում եք փոխել, այդ թվում նաև ոստիկանության որոշ պաշտոնյաներ, իրենք էլ համաձայն են եղել եւ այստեղ նշել են, որ իսկապես կարծում են, որ թավիշը շատ է, թավիշ շատ է։ Հիմա խստացրել է այդ իրավիճակը ինչպեսին է։ Տեսեք, խիստ հանձնարարականներ միշտ հնչել են։ Բնականաբար բոլոր ղեկավարներն էլ ցանկանում են ունենալ ուժեղ ոստիկանություն։ Այստեղ այդ փոփոխությունների ընթացքում նաև հոգեբանական որոշակի խնդիրներ կար մեր ոստիկանության ծառայողների մոտ, ինչը կարծում եմ օրս տոր է հաղթահարվում է, եւ հիմա ավելի իրենք ինքնավստահ են գործելու եւ գործում են, քան գործում էին, ընդունենք 2018 թվականի մայիս-հունիս ամիսներին։ Այստեղ եթե հոգեբանական խնդիր էլ կար, որովհետեւ մի այսպես իրավիճակից անցում էր կատարվել մեկ այլ իրավիճակի, բայց բնականաբար իմ պաշտոնավարման ընթացքում իրենց տրվելու է մի հանձնարարական, գործել օրենքի սահմաններում, գործել վճռական եւ գործել առանց քննադատվելու մտավախության։ Պարոն Սարգսյան, լայն քննադատության արժանացավ Նարեկ Մութաֆյանի, հա, ձերբակալության տեսանյութը, որ ոստիկանությունը հրապարակել էր։ Ինչ սկզբունքով է որոշվում ձերբակալողին դիմակներով, տեսանյութով, այսպես ասած, հրապարակել կամ ոչ։ Նախ լայն քննարկման առարկա չդարձավ,
ես այդպիսի քննարկում գոնե ես չեմ հիշում, իսկ միայն Նարեկ Մութավ, դե մենք անընդհատ տեսանյութեր հրապարակում ենք, խորդ կտամ դուք նայեք, տեսնեք, որ շատ ավելի քանակով մարդկանց են այդ ձևով բերման ենթարկում, եթե դուք զուտ բերման ենթարկելու պրոցեսը նկատի ունեք, շատ, եթե մենք բերման ենք ենթարկում, տեսանյութը հրապարակում ենք, թե չենք հրապարակում, կարևորը այդ ձևով բերման ենթարկելն է. Ես դա չեմ կարող ասել, որը հրապարակել, որը ոչ, բայց կարող եմ ասել, որ այն անձին, ովքեր հանցագործություն են կատարել, թույլատրված է իրենց բերման ենթարկել, եթե հանցագործության կատարելու հիմքով են կասկածյալ ներգրավում կամ մեղադրանք առաջադրում, բնականաբար դա ձեր սուբյեկտիվ ընկալման խնդիրն է եւ այդպես շարունակ։ Մենք ենք շնորհակալ։ Ինչ է։ Այո, այո, ես դեռ այդ վերջնական չեմ ստացել, բայց մեր նախարարությունում, ընդհանուր առմամբ ոչ պակաս քան 26% ավելացել է ծառայողներինը, մենք նաև ունենք լրացուցիչ պարգևավճարներ, որով առանձին հանցագործություններ բացահայտելու համար իրենք խրախուսվում են։ Բոլորինը մեր բոլոր ծառայողները, բացի նրանցից, ովքեր տվյալ պաշտոնում նշանակվել են, եթե չէ, ոստիկանությունում ընդունվել են եւ դրանից հետո չեմ հիշում քանի ամիս, եւ ովքեր կարգապական տուժի են ենթարկվել, որքանով հիշում եմ, 3 ամիս իրենք պարգևավճար չեն ստանում, մնացած բոլոր ծառայողները պարգևավճարներ ստանում են, եւ օգտվելով առիթից, որովհետեւ ներսում էլ արդեն բազմաթիվ հարցերի պատասխանեցի, իմ ձգտումը մեկն է, ունենալ լավ ոստիկանություն, ունենալ ուժեղ ոստիկանություն, ես ուժեղ նկատի ունեմ գիտելիքներով, վճռական, տեխնիկապես վերազինված եւ իրենց գործողությունները կատարելուց անկաշկանդ գործող ոստիկանություն, ինչը բխելու է բոլորիս շահերից, որովհետեւ սա ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարի ոստիկանությունը չէ, սա Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն է, եւ այս առումով ես ամեն ինչ անելու եմ, ու այն ծառայողները, ովքեր այս պայն վճռական կերպով կանգնած են իմ կողքին, մենք բոլորով ձգտելու ենք հասնել այդ բաղձալի արդյունքին։ Պարոն Սարգսյան, վարչապետի հանձնարարական հանգարտն է, մենք արդեն ասֆալտին փրելու եկավ, օպերացիան իրականացվում է եւ վերջին անգամ ու այո, իրականացվում է եւ իրականացվելու է, եւ այդ ասֆալտին փրելը դա ուղղակի իբրև եկեցին գալենք որպես խոսք, հա, եւ այն մարդիկ, ովքեր կատարել են հանցագործություն, չեմ կարող ասել, չեմ կարող հիշել, բայց խոստանում եմ, որ եթե նման անձիկի այդ կան, ովքեր արժանի են փրվելու, փրվելու են, դա ես խոստանում եմ։ Ծաղկավոր բաբջկաների գործընթացի շարունակությունը, ոտնձգություններ կատարող յուրաքանչյուր ոք, եթե ոստիկանության ծառայողների աշխատանքի ընթացքում ի հայտ գա եւ մենք ունենանք դրա անհրաժեշտությունը, մենք օրենքի սահմաններում ամեն ինչ անելու ենք, այդ թվում օրենքի սահմաններում ֆիզիկական ուժի կիրառում, ինչը ես չեմ թաքցնում, կտեսնեք։